հերիք եղավ էլի, հարստանալ, մոմ ծախել, կոկակոլա ծախել, գինի ծախել, գինու բանը, ռեստորաններ ունենալ ու հարկ չվճարել։ Ես հասկանամ, ինչի պետք է իրանք հարկ չվճարեն։ Մեր կապարանոց ու կեղծ մեղադրանքներ, կաթողիկոսի գլխավորությամբ անցկացված ժողովից հետո առաքելական եկեղեցու եպիսկոպոսներն ու թեմերի առաջնորդները երեք այսպես արձագանքեցին իշխանությանը. Վարչապետի հրաժարականի պահանջով Տավուշի թեմի առաջնորդի սկսած շարժումից հետո վերջին օրերին եկեղեցու հարկման թեման չի իջնում քաղաքական ամբիոններից։ Այս մասին խոսել է թե վարչապետը, թե խորհրդարանի խոսնակը։ Առաքելական եկեղեցուց հիշեցնում են, իրենք հարկվում են։ Էդ որտեղ է Coca-Cola ռեստորան տեսը։ Որտեղ է տեսը։ Մեկը կատակով գրել էր, չէ՞, մտա եկեղեցի, մոմավաճարից Coca-Cola ուզեցի, չկար։ Էդ որտեղ է տեսը, որ մենք Coca-Cola կամ գինի ենք վաճառում։ Եթե նույնիսկ կա որևիցե մի կրպակ, որտեղ Coca-Cola կամ գինի է վաճառվում, եկեղեցապատկան կրպակ, մեր թեմում չկա։ Այնտեղից հարկ վճարվում է, բնականաբար վճարվում է։ Մայրաթորի ունեցվածքն ու գործարքները մասնակի են հարկվում, եկեղեցին հարկային արտոնություններ ունի։ Այդուհանդերձ կառույցը ըստ պետեկամուտների կոմիտեի 1000 խոշոր հարկատուների ցանկում 488-րդ տեղում է։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը եկեղեցու հարկման թեման այս պահի նորակարգ բերելը հարկային տերոր կամ ռեպրեսիա է համարում։ Պնդում է, եկեղեցին թափանցիկ կառույց է։ Ես թափանցիկը չի նշանակում իրենց պետք է հաշվետու լինի։ Հասկանում եմ, իրենք ով են, որ իրենց հաշվետու պետք է լինի։ Վարչապետը մինչդեռ օրերս խորհրդարանում հենց թափանցիկության թեմաներ առաջ բերել, հիշեցրել, որ ստվերում դրամաշրջանառություն չթողնելու համար եկեղեցուն հարկելու թեման 2018-ի հեղափոխությունից հետո իշխանությունների օրակարգում եղել է, բայց պնդել էր, թե եկեղեցին մերժել է։ Մենք ասել ենք, որ ընդամենը ուզում ենք թափանցիկություն, ինչքան կհավաքվի հայ առաքելական եկեղեցու գործունեության արդյունքում, ինչքան կհավաքվի ամբողջը, մենք պետական բյուջեի օրենքով առանձին տողով լրիվությամբ կվերադարձնենք։ Բայց երբ որ մենք վերլուծել ենք, լավ, ինչը կարող է պատճառ դառնալ այս մերժման, թափանցիկության խնդիրը, որովհետև ըստ ամենայնի ֆինանսական հոսքերի հետ կապված կամ պրոբլեմներ։ Ի դեպ, պետեկամուտների կոմիտեն այն ժամանակ ղեկավարած Դավիթ Անանյանն ազատությանն ասել էր, որ եկեղեցու մասամբ փարկման սխեմաներում 2018-ից հետո ոչինչ չի փոխվել, իրենք հարցն ուսումնասիրել են ու համարել, որ ժամանակը չէ։ Արքեպիսկոպոսն ասում է, եթե եկեղեցու նկատմամբ իշխանության գործելավոչն այսպես շարունակվի, իրենք էլ խորհրդային տարիներին եկեղեցուց բռնագանձված ունեցվածքը կպահանջեն։ Եթե իրենք հարգահավաքությունը դարձնում են առաջնային և հայ եկեղեցու հետ շփվում են իբրև հարգատուի, ուրեմն հայ եկեղեցին էլ իրենց հետ կշփվի իբրև պահանջատեր։ Շատ բնական։ Մեր ունեցվածքի վերադարձը և մեր բռնագրաված ունեցվածքի հատուցումը, փոխհատուցումը։ 1700-ամյա եկեղեցին նվիրատվություններով է ապրում, գումարով կնունք ու հարսանիք անելն էլ նվիրատվություն է, որը չի հարկվում, ասում է Շիրակի թեմի առաջնորդը։ Իշխանությունը մինչդեռ կարծում է, եկեղեցին տնտեսական հիմնարկի է վերածվել։ Սրբազանն ընդգծում է ծիսական նշանակության ապրանքները, մոմը, կրոնական գրականությունը, հուշանվերները, խունկը օրենքով չեն հարկվում։ Հիմա իրենք ուզում են նաև դրանք հարկման ենթակա դարձնել, ես այսպես եմ հասկանում։ Մտնում ես եկեղեցի, մի վեդրո ջուր են լցնում մոմի տակ, որ հանգարցակի այդ մոմի ես քանը մնա, որ հալածնեն նորից մոմ սարքեն, վաճառեն, տնտեսական հիմնարկա դարել։ Օրինակ է բերում մոմի հումքը, պարաֆինի ներկրում է։ Միշտեր պարաֆին կրել, ներկրել է հայ եկեղեցին սովետական միության տարիներին, սովետական միությունից առաջ, և ոչ մի անգամ պարաֆինի համար հարկ չի վճարել։ Հիմա անկախ Հայաստանում որոշ ուրեմն սինլքորներ ասում են, հա պտի վճարի, որ դրանով բանակ պտի պահենք, դո բանակ պահելու համար եկեղեցին փոխտվել է, տալիս է, էլի կդա։ Արդյոք իշխանությունը խոսքից գործի կանցնի ու կվերանայի եկեղեցու հարկման սխեմաները, առայժմ պարզ չէ, այդ մասին կոնկրետ հայտարարություններ չեն հնչել։